Ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։ Բարև ձեզ, հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր խոսքս ուզում եմ ուղղել աշխարհասփյուռ հայությանը։ Սփյուռք ասել է թե սփռված։ Տարածված Գլենդելի փողոցներից մինչև Բուրջ Համուդի թաղամասերը։ Մոսկվայի գործարար միջավայրից մինչև Փարիզի մշակութային օջախներ։ Բայց սա ոչ թե պարզապես բնակության վայրերի աշխարհագրություն է, այլ մի հսկա բաբախող զարկերակ, որը դարեր շարունակ ապացուցում է, որ հայ լինելը ոչ թե կարգավիճակ է, այլ հայրենիքին անհրաժեշտ ամենօրյա աշխատանք։ Հայկական սփյուռքը շատ վաղուց է ձևավորվել և տարբեր ժամանակներում տարբեր են նրա առաջացման պատճառները։ Այսօր ես ուզում եմ խոսել հայկական սփյուռքի այն հատվածի մասին, որին սփյուռքագետները աշխատանքային սփյուռք են անվանում։ Այդ մարդիկ Հայաստանը լքել են 1991 թվականից։ 1991 թվականից մեր երկրից հեռացել է մոտ 1 միլիոն 400 հազար Հայաստանի քաղաքացի, իսկ վերջին 5 տարում Հայաստանից հեռացել է 140 հազարից ավելի մարդ։ Այսինքն, ամեն օր Հայաստանը լքել է 77 մարդ։ Ամեն օր Հայաստանը լքել է մոտ 20 ընտանիք։ Նրանք հեռացել են, որովհետև իրենց երկրում ապրելու միջոց չեն գտել, նաև արդարություն չեն գտել, նաև գնահատանք չեն գտել։ Նրանք կարողացել են օտար ափերում փոքրիկ Հայաստաններ կառուցել, պահպանել Մաշտոցյան այբուբենը այնտեղ, որտեղ տասնյակ այլ լեզուներ են հնչում, բայց անգամ այլ երկրների պատվավոր քաղաքացիներ դառնալով երբեք չեն մոռացել Արարատի վեհությունը։ Եվ այն է խոսքերիս ապացույցը, որ օտար երկրներում կայացած հայը մշտապես հայրենիքի կողքին է եղել և հայրենիքին օգնելը պատիվ է համարել։ Իսկ նրանք, ովքեր թեկուզ փոքրիկ կասկած կունենան սփյուռքի ազգասեր, ազգանպաստ, ազգանվեր գործերի նկատմամբ, թող ամեն տարվա ապրիլի 24-ին տեսնեն, թե մոմերի լույսերով ողողված որտեղ և ուր է քայլում աշխարհի խիղճը։ Սիրելի սփյուռքահայեր, դուք այնքան շատ բան եք տվել Հայաստանին, շարունակաբար օգնում եք հայրենակիցներին սեփական քրտինքով աշխատած միջոցներով։ Ձեր տաղանդի ու աշխատասիրության շնորհիվ դարձել եք Հայաստանի շահերի դեսպանները և պաշտպանում եք հայկական շահերը ամբողջ աշխարհում։ Իսկ ի՞նչ եք ստանում ի պատասխան. մեղադրանքներ, մուտքի արգելք սփյուռքի բազմաթիվ արժանապատիվ ներկայացուցիչներին։ Մեզ համար սա անընդունելի է։ Հայաստանը միշտ կանչել և կանչում է ձեզ։ Վերադարձեք։ Այսօր ավելի քան երբևէ դուք պետք եք մեր երկրին, ձեր աշխատանքով, աշխատասիրությամբ, ձեր ճաշակով, ձեր հմտություններով, ձեր ձայնով։ Վերադարձեք։ Հայ իրականության մեջ ներգրավվածությունը ոչ թե պարտադրանք է, այլ հնարավորություն լինելու այն մեծ պատմության մասնակիցը, որը հենց հիմա, հենց այսօր է գրվում։ Վերադարձեք։ Հայ իրականության մեջ ներգրավվածությունը ոչ թե պարտադրանք է, այլ հնարավորություն լինելու այն մեծ պատմության մասնակիցը, որը հենց հիմա, հենց այսօր է գրվում։ Վերադարձեք, դուք այնքան շատ եք տվել մեր հայրենիքին, և հիմա ժամանակն է, որ Հայաստանը արժանին մատուցի ձեզ։ Մենք փոխելու ենք Սփյուռքի մասին կարծրացած պատկերացումը, Ոչ թե միայն Սփյուռքն է պարտավոր լինել Հայաստանի կողքին, այլ Հայաստանը պարտավոր է լինել այնքան հզոր, որ լինի ձեր կողքին, Սփյուռքի կողքին։ Սամվել Կարապետյանի հետ դուք խոսքի իրավունք կունենաք երկրի ապագան կերտելու հարցում, եւ ոչ միայն խոսքի, այլ նաեւ գործելու իրավունք։ Դուք, որպես Հայաստանի քաղաքացիներ, իրավունք ունեք որոշելու մեր երկրի ճակատագիրը, չկասկածելով, թե արդյոք ձեր հայրենասիրությունը կպատժվի մուտքի արգելքով, ինչպես հիմա է։ Սամվել Կարապետյանը կուժեղացնի տնտեսությունը եւ կստեղծի լավ վարձատրվող աշխատատեղեր։ Պատկերացրեք, որ դուք կարող եք արժանապատիվ աշխատել եւ վարձատրվել հենց ձեր հայրենիքում։ Սամվել Կարապետյանի հետ ուժեղ Հայաստանը իրականություն կդառնա։ Միասին մենք կկառուցենք մեր տունը։ Դա այն տեղն է, որտեղ մեզ հասկանում են առանց խոսքերի։ Հեռացողին բարի վերադարձ են մաղթում, իսկ եկողին բարի գալուստ։ Այո, դուք հաստատվել եւ կայացել եք օտար երկրներում, բայց ժամանակն է միասին կառուցել այնպիսի Հայաստան, որի համար հարմարավետությունը թողնելն ու հայրենիք վերադառնալը առաքելություն է։ Չէ՞ որ ձեր ունեցած փորձն ու գիտելիքը բարձր է գնահատվում այստեղ։ Այս տարվա Հայաստանի ապագայի համար գլխավոր ճակատամարտը չի կարող լինել առանց ձեզ։ Վերադարձեք։ Մեր տունը, Հայաստանը, մենք միասին կդարձնենք ուժեղ, ամուր եւ ապրելու համար ամենացանկալի վայրը։ Այն վայրը, որտեղ գուցե հաշված օրերից կծնվի Հայաստանի Հանրապետության, ուժեղ Հայաստանի Հանրապետության եւս մի քաղաքացի, իմ որդին։ Գուցե հաշված օրերից ծնվի իմ որդին, մեր ապագա զինվորը, ապագա ընտանիքի հայրը, ով իր կյանքը կապելում է միայն Հայաստանի Հանրապետության հետ։ Ես հավատում եմ, որ մենք կարող ենք փոխել մեր պատմության ընթացքը, հավատում եմ որպես մայր, հավատում եմ որպես կին, հավատում եմ որպես հայ եւ որպես ուժեղ Հայաստանի քաղաքացի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։